30 տարվա ծանրությամբ դանդաղ արտաշնչում են տնակների ծխնելույզները։ Բարև ձեզ։ Ինչ եք դուք ինանում։ Շատ լավ։ Հա։ Տեսնում եք ինչ լավ ենք են բարգած։ Հովակիմյանները ամեն եկողի լայն ժպիտով ներս են հրավիրում տնակ, որ դեռ 2000-ականներին կարող էր տուն դառնալ։ Հենց այդ ժամանակ ստացան վաուչերը։ Դե գումարը վերցրեցինք, մինչև գործարքն արեցինք, որ տուն ճարեցինք առնենք, տունը թանկացավ։ Հետ չկարողացանք առնենք։ Ընկանք։ Հաշվանք էլ։ Ծաղցի, դա գել չի մատա, ինչ ձևի ծաղցը բար, ինչ ձևի աբրա, մնացի, տան միջի մեծն ու փոքրը ես էի, երեխեք ձեր փոքրային էլ մեծ, հետ էր։ Այդպես էլ կարգը նորից դդում դարձավ ու փոքրիկ տան միակ հեքիաթը մնաց Անգելինան։ Արի Քարի Հինք Հովակիմյանների երազները հիմա միայն հրեշտակի հետ են կապված։ Մեծանա զինվորները բուժելու, տատի մեծ եղբոր պես։ Վայնի բժշկուի։ Իմ մեծ աղբերը վայնի բժշկի եղել։ Կիննել հետը։ Անգելինան դասերն է անում ու պարում, շատ բան չտեսած ժպիտով։ Գոհարը Հովակիմյանների կողքի տնակում խնամում է կույր մորը։ Երկու հոգու փոխարեն է տեսնում տան կողքի մեքենաների գերեզմանը։ Նանոտևանի կարկավիճակ մամաս տարել էր, թղթերը չէին վերցրել, դե բազմա բնակարաններին ապահովեք նոր ցեզի։ Ու այսպես առ ժամանակ ես 30 տարի ես տնակի մեջ արդեն մերել ենք արդեն, հնարավոր չէ ապրելը։ Եթե ես կադու չպայեմ, ստեղ լիքը կռիսանոց է։ Այս մարդիկ ապրում են Գյումրու մեծությամբ երկրորդ տնակային ավանում, սա քաղաք է, քաղաքի մեջ։ 9 բալուշ գնությամբ խզված է հանրապետության մշակութային մայրաքաղաքը, թե տարածությամբ, թե ժամանակով։ Իմ տունը փլվեց, ես անցյալ չունեմ, մի նկար չունեմ անցյալ, ով գտնում է ինձ… Բայց ես ունեմ, ինքոն նկարներ ունեմ, ինքոն նկարներ ունեմ։ Սա 88-ից հետո վերականգնված կենտրոնն է, այստեղ հին օրերի պես հանդիպում ու երկար զրույցների է բռնվում մշակութային էլիտան։ Խնդրեմ, տաղանդավոր տղայա, տաղանդավոր, նրա պիեսները ես եմ պեմ ադրել։ Առաջին տարիներ Աստոստանի ետ չբերի, դա ամենա սարսապելի բաններ, մղձաբանջներ, որ մեր ժողովուրդը ապրեց։ Մինչև 99-2000 թվականին նոր մի փոքր թեքվեց դեպի լավը։ Կարեն Կարապետյանի ժամանակ այս փողոցը սարքվավ։ Ռուսթավելու նորոգումը վերջին խոշոր ծրագրերից էր, հիմա սրան ավելի հաճախ վարչապետի փողոց են ասում։ Կարեն Կարապետյանի միտքներ Գյումրու պատմական կենտրոնը տուրիստական հասց է դարձնելը։ 88-ից հետո 80%-ով ավերված Գյումրին ավելի շատ սպասում էր բնակարանաշինության։ Ամենաշատ տները կառուցվել են երկրորդ նախագահ Քոչարյանի պաշտոնավարման շրջանում։ 1998-ից 2008-ին Շիրակում կառուցվել է 3660 բնակարան, որից 3599-ը Գյումրիում։ Բնակարանի գնման վկայագիր ու ֆինանսական աջակցություն 2000-ից 2008-ին մարզում ստացել է 5488 ընտանիք, որից 4741-ը Գյումրիում։ Հենց այդ տարիներին է այստեղ ակտիվ շինարարություն սկսվել, ինչպես բյուջեի, այնպես էլ համահայկական հիմնադրամի, Կարմիր խաչի, հանցման ծրագրի ու Լինսի հիմնադրամի կապիտալով։ 15 տարի ապրել ենք տնագում, 2000 թվականից տեղափոխվել ենք ստեղ, արդեն շենքը շատ լավ պատրաստված, շատ լավ շենք է։ Չէ, ակտիվ չի, տնակներ շատ ունենք, անաբավ ընտանիքներ շատ ունենք, որ տան կարիք շատ ունեն, նույնիսկ տեսնենք, հույս ունեն, որ պիտի սարքեն, հույս ունենք, որ սարքեն պիտի։ Հույս տվել են։ Հա, բայց հիմա ոչ մի տեղ չկա, շինարարություն չենք տեսնել, հիմա կանգնած է, ոչ մի տեղ չենք տեսնել արդ։ Մենք կորցրել ենք 3 սենյականոց և ստացանք 3 սենյականոց։ Վիլլեր Սահրադյանը 2000-ին է տուն ստացել, այն ժամանակ հերթի ցուցակում առաջինը նրանց անուններն էին, որոնց ընտանիքում ամենաշատ զոհերն էին եղել։ Իմ հայրս, մայրս, իմ քույրս և իմ փոքրիկ 7 տարեկան երեխես մնացին, չարը պալուն հագարակ, ոնց որ ասում են, ես չկարողացա շուտ գնալ, 11-12-ին 20 պակաս երաշարժը սկսվեց, մինչև գնացին կասանք, երեխես արդեն գնացել էր
տունն էր արդեն, եւ մնացել էր տան մեջ։ Ուցունուտից հետո Գյումրիում գրեթե չես գտնի ընտանիք, որ նման ցնցում չունենա։ Պարոն Վիլլերի պես քչերը միայն նոր բնակարան են կարողացել բերել, գոնե լուսանկարները։ Այն ժամանակ շատ ակտիվ են սարկում Քրքրշկորյանի միջոցներով 150 միլիոն Քրքրշկորյանը դրել էր այս Մերլինսի հիմնադրամի շենքերի կառուցման համար, որովհետև բոլորին ապահով էին։ Քաղաքը 30 տարի հետո էլ տեսքով բաժանված է այն մասից, որ առանց իմանալու էլ աղետի գոտիկ անվանես։ Դե կոնկրետ բնակարանը շինություն տեղի չի ունենում։ Գյումրին առանց տնակների հիմնադրամի տնորենը ինքն էլ դեռ բանալու է սպասում, բայց ասում է, թող վերջինն ինքը լինի։ Այստեղ 30-ից 40 միլիոն դոլարի անհրաժեշտություն կա, որ վերջնական կոնկրետ Գյումրի քաղաքը վերջնական ազատվի տնակներից։ Բնակարան գնելու վերջին վկայագրերը 82 հատ մարդկանց են տվել 2017-ին։ Մհեր Խաչատրյանն ասում է, իշխանափոխությունից հետո վարչապետի հանձնարարականով ստեղծված հանձնաժողովը, որի անդամ է ինքը, հիմա քարտեզագրում է։ Հունիսի 30-ին Փաշինյանին կներկայացնեն արդյունքները։ Այս տնակներում ապրողներից շատերը չեն հասկանում նորից ու նորից հաշվելու, գրել, ջնջելու իմաստը։ Շենքերը պետք կառուցել, ներդրում անել։ Սպասենք։ 30 տարի կսպասենք։ Տեսնենք։ 104-րդ թաղամասի 186 տնակում Գյումրվա անվերջ երկար սպասման ձմեռն է։ Իսկ այս ծխոտ տնակում դեռ պարում է Հովակիմյանների հրեշտակը։ Լարա Արաքելյան, Հենդրիկ Սարգսյան, 100